Ողջույն, թափերի մեր սերի հետևորդներ, այսօր եւս ունենք հատուկ Half-Life-ի թողարկում, ովքեր մեզ միացել էին մենթալ հինգշաբթի, երբ խոսում էինք առաջին միջբժշկական օգնության մասին, իմանալ, որ սկսել ենք նոր շարք, որի ընթացքում փորձում ենք տալ օգտակար տեղեկատվություն, որը կօգնի այն իրավիճակին, որում մենք հիմա բոլորս գտնվում ենք։ Ես Լուիզան եմ, Ստարտերի համահիմնադիրը, այսօր մեր թիմը հյուրընկալվել է Armenian Social Media Army գրասենյակում, շտաբում, այսպես կարելի ասել, եւ հիմա ես ձեզ կներկայացնեմ մեր հյուրերին, այսօր բավականին հետաքրքիր քննարկումներ են ունենալու կապված նրա հետ, թե ինչպես է պետք գրագետ ձևով, այսպես պատերազմել մեդիա դաշտում, մեդիա գրագիտության մասին ենք խոսելու եւ այդ առումով իմ հյուրերը բավականին շատ բան ունեն ասելու։ Մենք տեսնում ենք, որ դիմակներով ենք, բոլորին կրկին անգամ հորդորում ենք, որպեսզի գրեք դիմակներ, որպեսզի մենք չծանրաբեռնենք մեր առողջապահական համակարգը COVID-ով։ Եկեք սկսենք, ներկայացնեմ Տիգրանը եւ Արտակը, ասմայի ներկայացուցիչներն են Armenian Social Media Army-ի։ Ես հիմա կթողնեմ, որպեսզի իրենց գործունեությունը կարճ նկարագրեն, պատմեն, թե ասման ինչով է զբաղվում եւ արդեն կանցնենք հարցերին։ Նշեմ, որ դուք էլ կարող եք հարցեր ուղղել Half-Life-ի հենց կոմենտներում եւ մեր հիմնական նյութից հետո արդեն կանցնենք եւ կպատասխանենք ձեր բոլորի հարցերին։ Շնորհակալություն, որ մեզ միացել եք, եկեք սկսենք։ Բարև ձեզ, առաջին հերթին կուզեի շնորհակալություն հայտնել Half-Life-ին այս միջոցառման համար։ Մենք իրականում ներկայացնում ենք ռենեսանս եւ ստարտափակների հիմնադրամները եւ մինչ պատերազմը զբաղվել ենք հայկական ժառանգության, մշակութային ժառանգության տարածման, պահպանման եւ նաեւ ստարտափներով, ստարտափների զարգացման եւ ստարտափ Բայց բազը, երբ որ պատերազմը սկսվեց, մենք լիովին վերադասավորվեցինք եւ սկսեցինք զբաղվել ինֆորմացիոն դիվիզիոն պատերազմով, քանի որ հասկացանք, որ ոնց որ թե ամենալավը այդ դիվիզիոնը, որը կարող է ներկայացնել տալ։ Իրականում ինֆորմացիոն պատերազմի դերը շատ կարևոր է։ Մենք գիտենք, որ մարդիկ առհասարակ, երբ որ որոշում են կայացնում, որոշակի ինֆորմացիայի տիրապետելու։ Եվ այս դեպքում, երբ որ մեր հակառակորդը փորձում է դեզինֆորմացիա տարածի կամ ինչ-որ տարածի այն ինֆորմացիան, որը դեռ է իր հետ, այդ դեպքում մենք պետք է փորձենք, որ մենք հասցնենք մեր ձայնը եւ հնարավորինս փորձում ենք կանխել այդ դեզինֆորմացիան, որը շատ հաճախ հիմա տարածվում է։ Armenian Social Media Army-ն մի քանի բարիներից է բաղկացած, բոլոր սոցիալական հարթակներում, որտեղ որ կարելի է մեծամասններին հասնել խոսք, մենք բավականին ակտիվ ենք։ Կուզեմ ասեմ, որ բացի Armenian Social Media Army-ից շատ թիմեր կան Հայաստանում, ովքեր զուգահեռաբար զբաղվում են ինֆորմացիայի տարածմամբ եւ դեզինֆորմացիայի կանխմամբ։ Օրինակի համար մենք ակտիվ ենք Facebook-ում, Twitter-ում, Instagram-ում, Telegram-ում եւ LinkedIn-ում։ Ամենակարևոր մասը մենք հատկացրել ենք Twitter-ին եւ ուժերի մեծամասնություն կուտակել ենք այնտեղ։ Առանձին social media-ների մասով անպայման կխոսենք եւ շատ կարևոր է, որպեսզի որովհետեւ յուրաքանչյուր հարթակ ունի իր կանոնները, իր խաղականները, այն գիտելիքը, որը որ պետք է, այս առումով բավականին մեծ աշխատանքարում ճիշտ նշեցիք եւ ասմանան եւ այլ խմբեր կան, որոնք որ ինքնակազմակերպվել են եւ պատերազմը հանում են։ Շատ լավ, շնորհակալություն։ Հիմա եթե հասկանանք, հա ինչ է նշանակում մեդիա պատերազմ։ Նա որ այս ընթացքում անընդհատ մեր շուրթերինը անդր դրա մասին ենք խոսում ու իսկապես ես ինքս էլ անձամբ շատ ակտիվ եմ social media-ում, այս օրերին հատկապես Twitter-ում, ինչպես նշեցիք, եւ ինչ որ առնում իսկապես պատերազմի մարտի դաշտի շարժում։ Հիմա մեդիա տեսանկյունից ինչի է կարևոր բանել այդ պատերազմը եւ իհարկե ինչի է կարևոր հաղթանակել նպատակը հաղթանակել։ Եվ սկզբի համար նշեմ, որ նույնիսկ մարտի դաշտը հիմա մեր զինված ուժերը պատերազմում են ամեն ինչ համակարգված։ Այսինքն գործողությունների ընթացքը, հետևողականությունը համակարգված է եւ ամեն մեկը գիտի իր պարտականությունը ինչ պետք է անի։ Մեծ պատերազմը նման է։
մեդիա պատերազմում մենք դեմ ենք դուրս գալիս ապատերկատվությունը։ Այդ մեր հիմնական խնդիրներից է, գերական նպատակներից։ Ինչպես գիտեք, թուրք-ադրբեջանական կողմը, արդեն թուրք-ադրբեջանական կողմից մեծ ապատերկատվություն է գալիս։ Ինչ են անում հայկական ուժերը, կամ ինչ չեն անում, եւ այդ ամեն ինչը նրանք փոխանցում են միջազգային հանրությանը։ Իսկ նրանց են փոխանցում մեդիա դաշտ։ Ինչպես դուք նշեցիք, նշեց տարբերսոցիալական հարթակը։ Եվ այդ ամեն ինչը կանխելու համար մենք կատարում ենք համակարգված աշխատանք։ Մենք ասելով, ես նկատի չունեմ միայն մեր խմբը, նկատում եմ մեր գործընկերները, որոնք պատերազմ են մղում եւ այն մարդիկ, ովքեր ներգրավված են խմբերում։ Այսինքն ամեն մեկը յուրաքանչյուր անձ, յուրաքանչյուր հայազգի ներկայացուցիչ իշխանություն Հայաստանում թերահավասանում կատարում ենք եւ հավաքվել ենք մի գաղափարի շուրջ։ Վերջին ենք այդ ապատերկատվությանը, միջազգային հանրությանը ցույց տանք իրականում ինչ է կատարվում եւ այդ մարդիկ, ովքեր հիմա տարածում են Արցախում, նկատում են քաղաքացիական բնակչություն, որ այդ ստորությունները, որ իրենց կողմից գալիս են եւ այդ տգետ մեկնաբանությունները իրենց կողմից, այդ չեն կարող նկատել ինչ վարով կարող են այդ մասը։ Եվ մեր հիմնական նպատակը դեր արդեն նշած մեդիա պատերազմը, այդ մեդիա պատերազմում մենք կատարում ենք համակարգված աշխատանք եւ այդ համակարգված աշխատանքը մենք կատարում ենք խմբերի միջոցով։ Ներկայացնեմ մեդիա պատերազմը։ Ունենք խմբերի միջոցով ադմինի կողմից, էջը ղեկավարի կողմից հստակ հարցերգված մեսեջ կա, տեղեկություն կա, որ օրինակ ժողովուրդ ջան, մենք հիմա անելու ենք այս շարքերտավորացած հանրահարական, իսկ ինչ է հանրահարական, օրինակ այդ ապատերկատվության բլոկավորումը, որ չտարածվի, կամ ինչ-որ մատ հետաքրքիր նյութ ենք գտնում արտասահմանյան ինչ-որ լրատվամիջոցից եւ այդ հասցեագրում ենք տարբեր ձևեր կան, հասցեագրում ենք միջազգային հանրությանը։ Twitter-ի միջոցով, Facebook-ի, share-ի, hashtag-ի եւ այլն միջոցով, ինչպես նշեցիք, խոսենք անհանգստություն։ Այդ ամենը կազմակերպվում է խմբի միջոցով եւ այդ խումբը ունի մի կարևոր միսիա։ Եվ բոլորը այդ խմբի անդամները բոլորս ունենք մի կարևոր միսիա, որ հաղթենք մեդիա պատերազմում եւ թույլ չտանք թուրք-ադրբեջանական կողմից հասցեագրված մեկնաբանություններ դեզինֆորմացիա։ Հիմնական նպատակներից է գերական նպատակներից, ոչ միայն մեր, այլ նաեւ յուրաքանչյուր հայազգի յուրաքանչյուր ներկայացուցիչ։ Շատ լավ։ Իմ վերջին երկու շաբաթների ընթացքում շատ բացի որ կազմավորվեցին խմբեր եւ կային մարդիկ, ովքեր արագ ինքնակազմակերպվեցին, խմբեր կազմակերպվեցին եւ ասմանել Բալկանի լուրջ գործունեություն է ծավալել, հետաքրքիր էր հետեւել այլ խմբերի եւ այլ թեմատիկայով Facebook խմբերի, որոնք որևէ շատ արագ ինքնակազմակերպվեցին, պրոֆիլը փոխեցին եւ արդեն այդ ուղղությամբ են աշխատում։ Շատ շնորհակալ եմ նաեւ ուզում եմ օգտագործել, ասել մեր հետևորդները, գիտեմ, որ շատերը ակտիվ են ոլորտում եւ իմացեք, որ ցանկացած փոքր ներդրումներ կարծում եմ, որ մեծ արդյունք է բերում, որովհետեւ սկզբից երբ նոր էր ամեն ինչ ասում էին դե մեր ձայնը չեն լսելու, մեզ ուշադրություն չեն դարձնում, մեր ձայնը դեռ չի հասնում, բայց շատ արագ այդ ամբողջը փոխվեց, օտարվեց այդ կարծրատիպը եւ ես օրինակ վերջին 10 օրվա ընթացքում ու 7-8 օրվա ամեն օր ինչ-որ մի քանի տեղ thank you եմ դնում, շնորհակալություն եմ ասում, որ մեր մասին գրեցիք, մեր մասին խոսեցիք, մեզ ասացիք եւ այս ամբողջը նաեւ արդյունք է այն պատերազմի, որը մտնում է։ Շատ լավ։ Հիմա մի քիչ ավելի մանրամասնենք, թե ինչ հարթակներ կան, որտեղ ենք մենք ավելի ակտիվ եւ յուրաքանչյուր հարթակ ինչ հիմնական կանոններ ունի։ Կարող ենք Twitter-ից սկսել, արտակարգ Twitter-ի մասով ներկայացնի, հետո արդեն շարունակենք։ Մեր հիմնական պատերազմացվածը տեղում է Twitter-ում։ Ինչպես արդեն հայտնի է բոլորիս, ոչ միայն Հայաստանում, այլ Հայաստանից դուրս, իրենց պատերազմը, այդ դաշտից դուրս խոսում, իրենց պատերազմը, որը հիմա տեղի ունի Արցախում, նախապատրաստված էր, պլանավորված էր։ Եթե պլանավորված է մարտի դաշտում, այլ պլանավորված է մեդիա դաշտում։ Եվ իրենք շատ ակտիվ են
ակտիվ էին եւ հիմա էլ ակտիվ են Twitter-ը։ Իսկ ինչու հենց Twitter-ը, որովհետեւ Twitter-ում ավելի շատ են հայտնի դեմքերը, այնտեղ ամենասված իրենց խոսքը, ինչ որ օգտատերի կողմից, օրինակ ասենք ԱՄՆ-ի նախագահը, ասված խոսքը մեջբերում է, տեղադրվում է տարբեր տեղեր, որպես օֆիշալ, պաշտոնապես հայտարարվում է։ Հղում է, պաշտոնապես հայտարարվում է։ Ինքնահարտահայտվելու ձևերից է Twitter-ը։ Եվ հիմա այնտեղ իրենք Twitter-ը, այսպես ասեմ, hashtag-երի մասին սկզբից խոսենք։ Ինչ է hashtag-ը եւ ինչու է կարևոր hashtag-ը Twitter-ի համար։ Hashtag-ը ինֆորմացիայի մեկնաբանման բանալին է։ Այսինքն, եթե մեր կողմից ինչ-որ post արվում, ինֆորմացիա տարածվում եւ նշվում է հատուկ hashtag-եր, այդ hashtag-երի միջոցով այդ խոսքը հասնում է ինչ-որ անձի։ Այսինքն, նույնիսկ եթե մենք hashtag-ի նշանը դնենք եւ մի տարբերենք, ավտոմատ կբերի այն ցանկը hashtag-երի, որոնք ավելի շատ են Twitter-ած կամ retweet կամ quote-tweet արվելություն չկա։ Եվ իրենք հիմա աշխատում են այն շրջանակների միջոցով աշխատում են այդ իրենց կողմից հակահայկական hashtag-երի տարածվածություն։ Եվ ինչպես արդեն մի քանի ժամ առաջ կամ 3 էր ճիշտ ասած չեմ հիշում, տեղեկություն տարածվեց, որ իրենք այդ ամեն ինչը կատարում են մոդելի միջոցով, բոտեն օգտագործում։ Քանի որ իրենք իրենց մոտ ռոբոտա, որը ավտոմատ փոխարեն անընդհատ նույն գործողությունը անում է, այս դեպքում hashtag-երով տարբեր պրոֆիլներից ինչ-որ ինֆորմացիա թվիթում։ Մի 2-3 օր առաջ մենք Twitter-յան դաշտում ակտիվ ենք եւ հաղթում ենք։ Բայց երեք ու այսօր ցույց է տալի փորձը եւ ակնհայտ է արդեն որս ովքեր իհարկե Twitter-յան դաշտում լավ կարողանում են այդ toolbox-ը գործիքը կազմում օգտագործել, նշան, որ իրենց մոտ հիմա կա մի hashtag, այս ինֆորմացիոն ասոցիացիայի հեռուստատիտողներ ասեմ, գոյություն ունի Pray for Ganja hashtag-ը, որ արդեն միլիոն եւ ավել tweet է եղել, եւ այդ ասեմ պետք չի հիասթափվել, ասեմ վայ մենք Twitter-ին դաշտում ոտելվեցինք, պարտվեցինք, այդ ուղղակի իրենց ոտել են։ Այո, ռոբոտների միջոցով իրոք Twitter-ը ունեցել է նման փորձ, չէ՞, այս պատերազմի ընթացքում այդ մասով էլ ասեք արտադրություն, որ այդ մասով էլ ասեմ, որ Twitter-ը այդ իրենց ովքեր Twitter-ն են կառավարում, այդ կառավարողները արգելք դրեցին իրենց լոկացիայի, Ադրբեջանի լոկացիայի վրա, այսինքն մի բան եղավ, մեր հետ էլ եղավ, այս տարածաշրջանը մի քիչ իրենք լոկալեցին։ Եղավ, որ hashtag-երը սկսեցին ջնջել եւ ոնց որ ամենը սկսեց զերոյից։ Բայց հիմա էլ արդեն մենք տեսնում ենք, որ իրենք այդ արհեստական մոդել են օգտագործում, այդ որին հավատացած են, որ Twitter-ը էլի ինձ թվում է եւ մեծ բոլորիս թվում է, որ իրենք պետք է դրա դեմը առնեն, որովհետեւ չի կարող այդ մասշտաբի ինչ-որ թվիթներ լինեն միլիոնից ավել եւ ուզում եմ ասել, որ պետք չի հիասթափվել, մենք ելի մեր գործը շարունակում ենք կատարել եւ եւս մեկ բան վերացում, պետք է ճիշտ գրել hashtag-ը, այդ ամենակարևորն է։ Այնտեղ չգիտեմ երկու դաբլ տարերը ուշադիր լինել, այդ բառի ճիշտ գրել այստեղին ուշադիր լինել, այդ շատ կարևոր է, ու իրենք էլ իրենց կողմից դիտավորություն կա, այդ ամեն ինչը ավանդել եւ պետք չի, որ իրենց ջրաղացին չունեցնենք եւ ավելի այդ ամեն ինչը խորացնենք, իրենք հաղթանակը լուսնան։ Շատ լավ։ Եթե hashtag-երի մասին խոսացինք, քանի hashtag-ը ճիշտ օգտագործել է մեր post-ի համար։ Այդ իհարկե մեր խմբի միջոցով կառավարվում է, բոլոր խմբերի միջոցով կառավարվում է։ Բայց ամեն դեպքում նշենք 2-ից 3 մաքսիմում։ Մենք ինչպես արդեն նկատել եք, ով մեր խմբի անդամ է, մենք ինչ-որ եթե հանձնարարական տալիս ենք, մեկնաբանությունում թողնում ենք այն տեքստը, որը իրենք պետք է կոպի անեն ուղղակի մեր խմբակիցների եւ Twitter-ում այդ նույնը կատարել։ Այսինքն մենք մեր կողմից կա հստակ միջոցառումների ցանկ hashtag-երի մասով։ Տեղադրում ենք մենք այդ տեքստը կից այդ մեկնաբանության մեջ եւ ասում ենք սիրելի խմբակիցներ, սա է ճիշտը, սա օգտագործեք եւ մի խելաճվեք այն hashtag-ը, որի գրելաձևը ճիշտն է, այսինքն մենք ճիշտ ենք առաջարկում։ Իհարկե շատ ողջունվում է, եթե օգտատերերը իրենք
տեքստ են օգտագործում, այլ հետևելով հանուր ուղեցույցին, ուղղորդվում են եւ նաեւ բնականաբար այնպիսի բան չի, որ չի անպայման այս տեքստերը։ Կարևոր է, որ պետք է օգտագործել քիչ հաշտագեր եւ լինեն դրանք շատ թիրախային, հստակ, հասկանան, որ եթե հետևեք ընդհանուր տրենդերին, կտեսնեք, որ օրինակ որոշվում է, որ հիմա այս հեշթեգի վրա ենք շեշտը դնում եւ բոլոր խմբերում տարածվում է ու շեշտը դնում է։ Դրա արդյունքում մենք օրվա վերջում ունենք բավականին մեծ ակտիվություն։ Նաեւ Արտակ ջան, Twitter-ի մասով խոսան ինչ անել չբլոկվելու, բլոկից դուրս գալու մասով եւ անցնենք մյուս social media-ին։ Այդ շատ կարևոր է, որովհետեւ մեր post-ի կոմենտներում շատ են լինում մեր խմբակիցներ, որոնք ասում են, բայց բլոկվել են, բայց 7 անգամ բլոկվեցի, ինչ անեմ, որն է ճիշտ օգտագործման ձևը, նախ ասեմ, որ մեր խմբի ինֆոտոպիկում այդ ամեն ինչը կա գրած, բայց հիմա հիմնավորենք, թե ինչ անել եւ ինչ չանել։ Տեսեք, ամենակարևորը պետք է, որ երկու անգամ վերիֆիկացիա։ Երկու քայլանի վերիֆիկացիա։ Երկու քայլով եք մուտք գործում։ Ամենակարևորը, որ գրանցեք ձեր հեռախոսի համար։ Այդ շատ կարևոր է նախ առաջինը չբլոկվելու համար եւ նաեւ նշել մեյլը։ Այդ երկու ֆակտորները հաշվի առնելով արդեն Twitter-ը կհասկանա, որ իրոք գործող անձ է, ոչ թե բոթ կամ ինչ-որ արհեստական բանականություն ինչ-որ մաս, եւ արդեն հասկանում որ տվյալ օգտատերը իրոք մարդ գործում է։ Պետք է նաեւ որ կատարեք քիչ քանակությամբ ռեթվիթներ եւ կոդ թվիթներ։ Այսինքն, եթե մենք այդ քայլը անընդհատ կատարում ենք, ռեթվիթ եւ կոդ թվիթ կամ լայք ունենք կամ այդ գործողության մասին խոսքը, արդեն այդ Twitter-ի ալգորիթմների եւ այդ Այսինքն ճիշտ է ինչ-որ մենք ինքներս թվիթ ստեղծենք, այդ կոչվում է նաեւ կոդ թվիթ։ Մենք խմբակիցները երևի կիմանան արդեն, որ ինքը դերել ենք կոդ թվիթի, որտեղ մենք կար վիճակագրություն, որ ամենասկզբում ռեթվիթները շատ էին, կոդ թվիթները քիչ։ Հիմա մենք մարդկանց առաջարկում ենք, մեծ բոլորից նաեւ, առաջարկում ենք, որ կոդ թվիթների վրա շեշտ դնենք, որովհետեւ կոդ թվիթ անելու ժամանակ, այսինքն եթե կա տեքստ, կա տարբերություն, ալտերնատիվ, հեշթեգերի տարբերություն, այդ ամեն ինչը արդեն ավելի գրագետ է, խոսում ենք մեդիակրատիվությունից։ Գրագետ է մեդիայի առումով եւ ավելի երաշխավորում է, որ չեք բլոկավորվի։ Շատ լավ։ Անցնենք մի փոքր այլ հարթակների մասին խոսենք, քանի որ գուցե ոչ բոլորն են Twitter-ի ակտիվ օգտատեր, հասկանան Տիգրան ջան Facebook-ում ինչ է արվում եւ ինչին ավելի ուշադրություն դարձնել, Instagram-ում ինչ է արվում, LinkedIn-ի մասով արդյոք ինքը ճիշտ հարթակ է պատերազմելու թե ոչ, այդ մասով խոսենք։ Կուզեի ասել, որ Twitter-ի մասով իրականում բարձրացի փոխից ելնելով, որ Հայաստանում Twitter շատ քիչ է։ Բայց այդ փոխվեց ինձ թվում է։ Հա, ինձ էլ է թվում։ Ես օրինակ երբեք չեմ գնա Twitter-ից դուրս չեմ գա, ինձ օրինակ շատ հատանվեց էր։ Իրականում Twitter տարբերությունը նյուսներից, հա, սոցիալ ցանցերից այն է, որ Twitter-ը ինքը հանդիսանում է պաշտոնական որպես միջոց, որ հավաքելով, եթե Trump օրինակ համայնքի գրառում անում, մեդիաները դա վերցնել որպես official հայտարարություն եւ օգտագործում են, ինչի չենք ասի, օրինակ Facebook-ի, մնացած այլ սոցիալական ցանցերի մասին։ Կուզեի նշել, որ ամեն սոցիալական ցանց ունի իր առանձնահատկությունները, ու այդ առանձնահատկությունները ելնելով հեշթեգներին, ինքանակից իրենք տարբեր են, նկարների ձևաչափերի անունը շատ տարբեր, օրինակ եթե վերցնենք որ Twitter-ի դեպքում 2-ից 3 հեշթեգը դա օպտիմալ տարբերակներ, Instagram-ի դեպքում մենք այդ խնդիրը չունենք, Instagram-ի դեպքում ինքը թույլ է տալիս մինչև 30 բան, հեշթեգ, ու ցանկալին 5-ից 10։ Այսինքն այնտեղ էլ ինչքան շատ այնքան լավ։ Հա, բայց ոչ ավել քան 10։ Հնարավոր է կարելի 10 տալ, որ 10-ը ինքը նպատակային է, այն առումով, որ դուք մի նկարով չեք կարող ասեք 30 կոնկրետ ինչ-որ հեշթեգը ինքը մի հատ բաղալի է, դեպի այն աուդիտորիա, որ մենք ուզում ենք հասցնել։ Հիմա ենթադրենք մենք ինչ-որ մի հատ նկար ենք տեղադրում Instagram-ում ու նշում ենք մի հատ ինչ-որ հեշթեգ, օրինակ
Այստեղ օրինակ Stop Azerbaijani Innovation, այստեղ կարևոր է ոնց որ արտական նշեց ճիշտ գրել է, որովհետև աչքի համար շատ խախուսիկ է, երբ որ լինում է օրինակ նույն hashtag-ի 10 տարբեր վերսիաներ, որտեղ մի տարբերությամբ, ինչը մենք էլ ենք նաև ոնց որ ինչ-որ առումով նկատում ու տեսնում ենք, ասում ենք, բայց հաճախ օգտատերին քիչ չի նկատում, դա որտեղ մենք պատկերացնում որ երևի այս մի հատ hashtag-ն է, նմանա ու օգտագործում է, այդ դեպքում այն ապրիլը որ պետք է տեսնել դա, հաստատի չի հասնում։ Այսինքն դա Instagram-ի համար է ակտուալ է։ Անպայման, այդ բոլոր դերերում է, բոլոր սոցիալական ցանցերի hashtag-ների կիրառման դեպքում այդ խնդիրը կա։ Շատ կարևոր բան կա, նաև բացի այն hashtag-ներից, որ օրինակ օգտագործում են Stop Azerbaijani Regulation, Stop Turkish Regulation, Artsakh Strong եւ այլ բաներ, մենք նաև օգտագործում ենք մի շարք այլ hashtag-ներ, օրինակ համար պետությունների անուններ, որովհետև իրականում այն մարդը, որ ուզում է գտնի ոնց որ ոչ մեկ ով չի լսել դրա մասին, հաստատ չի գա просто search-անի Stop Azerbaijani Regulation, իր համար չլսված մի հատ հարց է, բայց երբ որ օրինակի համար ինչ-որ մի հատ բառ, որը օրինակի համար news բառ, օրինակի համար ինչ-որ sport-ալ դեպի, երբ որ մարդը մտնում է ու ինքը նայում է նշում, ինքս ինչ է կատարվում, ինքը ավտոմատ հետաքրքրվում է, ու սկսում է ուսումնասիրել։ Դրա համար մենք նաև այդ տեսակ hashtag-ներ ենք։ Այսինքն Armenia, Artsakh, կարելի բան, Germany, նայած լսարանի, նայած այդ մեսեջը։ Այսինքն դրանով մենք գնում ենք իրանց ինֆորմացիոն ոսկի մեջ ու մեզ նկատելի է։ Այդպես հակառակ դեպքում մենք ճիշտ ավելացնում ենք կոնկրետ մեր ցանկալի hashtag-ի քանակը եւ ինքը գալիս է favorite-ներում, բայց միևնույն ժամանակ մենք այդտեղ նայում ենք, որ մենք մերոնց ոնց որ վիճակացնենք, բայց մենք ունենք կարիք հասնելու այս ամենի միջազգային հարցը, բացի մեր հասարակությունից։ Այո, դա է ուզում նշել, որը շատ կարևոր է մենք մեր նպատակը մեր ձայնը լսելի դարձնել միջազգային հանրությանը, ոչ թե շփվել իրար հետ, այլ դարձնել մեր ձայնը լսելի, որը կարծում եմ արվում է կոմենտներում, այսինքն պաշտոնական պոստինգների տակ կոմենտների տեսքով, այդ մասով ոնց ենք լսելի դարձնում մեր ձայնը։ Մենք շատ հայտնի մարդկանց կոմենտներում, վերջին, նախավերջին նկարներում կոնկրետ ուղերձենք։ Նույնիսկ եթե դա Արցախի, Հայաստանի թեմայով չի։ Այս բանի չէ, այսինքն այս բանի ամեն ինչ ուղղված է դեպի կոնկրետ հետհացի լուսաբանմանը։ Չէ, դա եթե օրինակ ինչ-որ հայտնի մարդ է, որը post-ing արել, բայց դա Արցախի կամ Հայաստանի կարևոր չի, որտեղ հայ ինքը հավանաբար ինքը իր առօրյայով, իր կյանքով, իր մասնագիտական ինչ-որ բաներ ապրելու եւ մեր խնդիրն է մարդուն մեծիչ տալ, որ գիտես, ասես բան է կատարվում, դու մի ես անհարբեր, շատ դեպքերում օրինակի համար վախի դնում եմ, բայց ես կողմից եմ, կամ ես ասենք չեմ ոչ հայերի կողմից եմ, ոչ մենք այդտեղ իրականում շատ լուրջ խնդիր կա, որ միջազգային հանրությունը չի ասացածակնորոշում, խնդիրն այն է, որ իրականում Ադրբեջանն է նախահարձակ եղել եւ պետք է ուղղակի դա կանխել, այսինքն արտադրությունը դա չի նշանակում, որ հայերն ու ադրբեջանցիներն ունեն քեզ դեպի, այստեղ խնդիրը ինքդ դու քո արժե հասկանալ, եթե ինչ-որ մի հատ պետություն, որ հարձակվել է ուզում է ոչնչացնել ինքը մի պետություն, չի փաստացի մի քանի պետություններ իրար հետ կոալիցիա կազմած, ինչքան ես դու ոնց որ նախ անկապ լինելու, երկրորդ ինչքան ես դու ապահովագրված, որ այս խնդիրը կարող է լինել Թուրքիան ինքը լայնածավալ ոչ միայն դեպի Հայաստան ու հակահայկական, այլ նաև հակահունական, Սիրիա, ամեն ինչը մենք տարբեր դիտելներով ներկայացնում։ Այս ամեն ինչը մենք ուզում ենք հնարես հարցնում ենք միջազգային հանրությանը։ Պարզ է, այն մարդիկ, ովքեր ունեն ադրբեջանցի ընկեր, իրանք կարող են դա, իրանք շատ չի հետաքրքրի, նույնը մենք ունենք շատ հայտնի մարդիկ, ու շատ ավելի ազդեցիկ մարդիկ, ովքեր որ իրանց էջերով են տարածում, որ սենց բան կարող ասեմ, որ ճիշտ է մենք հանրապես քիչ ենք, բայց ստեղ են ասել, որ պես հայ են ասում, որովհետև ակնհայտ տեսնում ենք, որ իրանք չունեն որ ասում ամենածանր ասած հերետանի, իսկ մեր դեպքում կան իրենց մարդիկ, ովքեր իրականում իրանց մեկ ասածը շատ բան է։ Մեկ ասածը 1 միլիոնի դիմաց եթերոջ ավել։ Ես կուզեմ մի քիչ խոսենք նաև Instagram-ում քանակի, այդ կոմենտների քանակի մասին, օրինակ մեր մոտ շատ դեպքեր ա լինում, որ մեր channel-ից մարդիկ անում են այն ինչը որ մենք ենք ասած տրամադրում որ մենք արվի, բայց բացի դրանից անցնում են այլ խմբեր ու նաև այդ այլ խմբերի ասած բաներն են անում։ Ես ուղղակի խորհուրդ կտամ, որ մի խմբի վրա
ունենանք, որտեղ երբ որ մենք գիտենք ինչ քանակ ենք տալիս, որովհետեւ ձեր բլոգը չբլոկավորեն, որովհետեւ ձեր կոմենտները չփակեն եւ այլն, իսկ մի քանի տեղով աշխատելուց իմանես, որ մենք մարդը հարյուրակ տարբեր էջերի կոմենտներ եւ բազալ իր էջի արդեն ապագան ոնց որ կանխորոշված է, որովհետեւ ռեպորտերին փոխվել է Այստեղ մի հատ ուրիշ հարց կա կոնկրետ Instagram-ի մասով, Instagram-ը հիմա ոճակի մեջ է, որպես Instagram, ինքը չի պատմում, ոնց որ այս վիդեոյով չէ պատկերացնում, որ այսքան ինֆորմացիա ալիք է լինելու ու ինքն իրանով պատկերացեք, չէ, ինչ տերաբայթների մասին ինֆորմացիա է, որը որ դժվար է շատ վերահսկել, որն է fake, որը իսկական, որն է որ ասենք չի կարելի որ privacy-ով լինի Instagram-ը, որն է որ կարելի է։ Այս դեպքում շատ բաց պատերազմ է շատ դեպքերում բլոկավորվում են էջեր, որոնք պետք է բլոկավորվեն woman manager, որոնք որ փաստացի ուղղակի գիտեմ շատ վատ կոնտենտ է պատմում, որը Instagram-ի հետ ստանով կամ Facebook-ի private կոնցեպտ չի թույլատրում։ Երևի այսքանը կասեի Facebook-ի մասով, Facebook, Instagram իրանք մի քիչ իրար մոտ են, քան որ իրանք իրար կապում են։ Facebook-ը մեր ակտիվ, մեր վիդեոներում հնարավորինս երբ որ մեր մոտ օրինակ հայտնվում է ինչ-որ մի հատ ադրբեջանցի դուք ինչ-որ բան ակերում, փորձեք ուղղակի մի անհատել, որովհետև այդ կոմենտները որ դուք ստում եք իրան ասեք գիտես ասեն չի կանենց, ուղղակի աջակցում եք այդ պոստի ավելի հայտնի լինելը։ Բացի դրանից ոնց ավելի ճիշտ է գնալ այն դեպքում իրաց դաշտում կրել։ Իրաց դաշտում որ իրանց էլ նաև հասկացնել ու շատ ապահով։ Այո։ Շատ լավ, այսինքն եթե ավելացնեմ իհարկե տեսեք կա այսպիսի հետաքրքիր բան մեր հայրենակիցները շատ են իրենց մեկնաբանությունները գրում որ ոնց անեն կռիվ տան իրենց հետ այդ մեկնաբանությունները թե կռիվ չտան կա այսպիսի մի բան եթե տեսնում եք որ դուք նու այդ պոստը այսպես ասած հայամետ պոստի տակ դուք կարող եք անել ամեն ինչ ինչը հնարավոր է Պաշտպանել հայկական կողմի, կոմենտների պատասխաններ, այսինքն դուք ավելացնում եք engagement, երբ դուք ավելացնում եք դա, արդեն ոնց որ ասած պատտվում այդ պոստը բոլոր տեղերում, ինչքան մարդ պետք է դա, ու բոլորը տեսնում են, որ դա հայամետ է, ու մեկնաբանություններում իրենց հայտարարություններն են անում կամ չեն անում Այսինքն պետք է մենք հասկանանք, երբ որ այդ պոստը հայամետ է, նոր կարելի է այդ կռիվը տալ, բայց եթե տեսնում ենք, որ դա ադրբեջանական է, դա հայկական է, այդ ժամանակ չի կարելի։ Նույն եթե այնտեղ, եթե հայամետ պոստիկական մեկնաբանություններ, որոնք ադրբեջան խոսքերի հետ բանալու կարող է ուղղակի դա չնջել, բլոկավոր է տեղյալով դատել կամ այդպիսի բաներ։ Եվ ռեպորտ անել, այսինքն զեկուցել, որ Քաղաքացիական կանոնները կառավարությունից ելնելով ինչ ոչինչ։ Այդ պետք է այդ գործունը հաշվի առնենք բոլորս։ Եթե եւս մեկ անգամ կգնում, եթե հայամետ է, այդ ժամանակ կարելի է, իսկ եթե հակահայկական է, այդ ժամանակ Ես օրինակ բերեմ Արտակի ասածը, որ ավելի պատկերավոր լինի, օրինակ Ադամ Շիֆը շատ հաճախ ելույթ ունենում եւ հայամետ հայտարարություններ անում, բնականաբար գրողել բարեզմունի իմաստով կոմենտներ եւ կոմենտել եւ եթե ինչ-որ պատասխան են դնում պատասխանել, այդ պետք է։ Բայց եթե օրինակ, չգիտեմ, բարբերականներից ինչ-որ մեկը, մեդիա outlets-ներից ինչ-որ մեկը գրել է բան, մի բան, որ այդքան էլ մեզ մեր ճիշտ չի, կամ չգիտեմ, հայամետ չի, կամ ծրագրակ ասած, ընդեղ բանկի Ինչքան կոմենտ եք գրում, ինչքան ռեթվիթ եք անում, լայք եք անում կամ Instagram-ում ինչքան լայք եք անում, այնքան իր տեսանելիությունը բարձրանում է։ Շատ կոմենտներ անելով լավ հայամետ պոստերի տակ բարձրացնում է մեզ հաջող հայամետ պոստերի ռեյտինգը, այսպես ասած, տեսանելիությունը։ Ու դրանով կարծում եմ պետք է առաջ։ Մեկ էլ մի բան նշեմ ձեր թույլտվությամբ մեկնաբանությունների հետ կապված մեկնաբանությունները կապված նշեմ, որ մենք եթե ինչ-որ պոստի տակ եթե հայամետ է եւ անում ենք մեկնաբանություններ, այդ մեկնաբանությունների ժամանակ եթե մենք օգտագործում ենք հեշթեգեր, պետք է գոնե լինի տեքստ մեկնաբանություններ, այսինքն միայն այդ
արհեստականում են 3 hashtag դները, նաև դա խթանում է, որովհետեւ ձեր edge-ը բլոկավորվում է։ Միայն hashtag-երի կիրառումը սխալ է։ Նույնիսկ մեկնաբանությունների մեջ դրա համար, որ մենք մեկնաբանությունները դնում ենք code tweet-ի համար text plus kids hashtag-եր, օգտագործեք այն ամբողջությամբ։ Մի կտրեք միայն այդ Շատ է։ hashtag-երը եւ տեղադրեք։ Մենք կարծես ձայնի մի փոքր խնդիր ունենք, հիմա փորձենք մի քիչ ավելի միկրոֆոնի հետ խնդիրը, մի քիչ բարձր խոսենք, կամ մինչև Նազելին փորձում է այդ հարցը լուծի։ Շատ լավ, եկեք անցնենք առաջ, ես ելի մի քանի հարցեր ունեմ, որոնք կցանկանամ որ քննարկենք։ Կեղծ լուրերը, այս ընթացքում բավականին շատ են տարածվում կներեք կեղծ լուրեր, ոչ թե կեղծ լուրեր, որ միջազգային հանրությանն է տրվում, այլ կեղծ լուրեր, որոնք որ հայաստանյան օգտատերերն են տեսնում ու հետո են տարածում դրանով օգնելով թշնամուն։ Այդ մասով խոսենք, հասկանանք ինչ կարելի է անել, ոնց ստուգել, որ աղբյուրը պաշտոնական է, ճիշտ աղբյուր է, ոնց պահել այդ գայթակղությունը ինչ-որ լավ լուր, բայց ոչ հաստատված աղբյուրից կիսվելու։ Այդ մասով խոսենք, հասկանանք։ Այդտեղ միանշանակ մի հատ ձև կա, հետևել պաշտոնական լրատվախոսին եւ ուրիշ տեղերից չվերցնել, այսինքն նույնիսկ հայկական այն էջերից, կայքերից, ինֆորմատիվ պորտալներից, ովքեր որ նյութեր են տարածում, իրանք վերցնում են նյութերը պաշտոնական տեղեկատվական կենտրոններից եւ դուք կարող եք ուղղակի անտեսելով այդ լրատվամիջոցները վերցնեք ուղղակիորեն այնտեղից որտեղից որ ամենաճիշտը վերցնեք, օրինակ պաշտպանության նախարարության լրատվական միջոցներից եւ օրինակ զինուժին, եթե դուք ուզում եք ինչ-որ հասկանալ ինչա վիդեո արվողների եւ հետեւել պաշտոնական լրատվամիջոցին։ Իսկ մարդիկ կան, ովքեր օրինակ ոնց որ դժվար խնդիրը դա է, որ մարդիկ կան վերցնում են նյութ, որը որ ինչ-որ մի դեզինֆորմացիայի արդյունքում եկի հասել է հայկական մեդիադաշ, ու սկսում են տարածել, դրա հալենակ տեսեք, օրինակ ես չգիտեմ, վաղ նկարներ, վաղ ես տարբեր շատ տարբեր բաներ, նյութերից սկսած ինչ-որ ֆոտո։ Այդ շատ վատ է, այդպես բաներ պետք չի տարածել, նույնիսկ ասենք ասեմ, որ պետք է հասկանալ, որ սա պատերազմ է, այսինքն պատերազմի ընթացքում կարող լինի նաև այնպես, որ մենք ունենանք, այսինքն մենք գիտենք, որ արդեն մենք ունենք որոշ փոփոխություններ, մենք գիտենք, որ կռիվ է գնում ու ամեն ինչ այս դառնալով ֆիքսում է ինչ-որ ձևով, եթե նույնիսկ դա կա ու դա ոչ հայանապաստ, ոչ հայամետ է, դա ուղղակի պետք չի տարածել, որ տեսեք ինչ է, որովհետև այդ նյութը ինքը ուղղակի վնաս է, ուղղակիորեն մեր երկրին վնաս է։ Այո, օրինակ այդպես անալոգիա ոնց որ բերեմ, պատկերացրեք տրված է հրաման զինվորին ինչ-որ բան անելու կամ տրված է հրաման զինվորին ինչ-որ բան չանելու։ Եվ հետո զինվորը կեսից որոշում է, որ պետք է ինքնագործունեությամբ զբաղվի, ամեն դեպքում անի ինչ-որ չպետք է անել եւ չանի ինչ-որ որ պետք է անել։ Նույնն էլ մեր դեպքում, հա, ինչքան էլ որ ինֆորմացիա գալի, որը որ մենք ամեն դեպքում մտածում ենք, որ լավ, պաշտոնականից չի, բայց լավ ինֆորմացիա է, ռոդի, կարող է ճիշտ է, կարող է չեն ուզում, որ ես սա շեյր չանեմ եւ այլն, պետք է հստակ, իսկապես հստակ հետևել կանոններին, եւ եթե հասկացա, որ չենք կիսվում, չենք կարդում, չենք տարածում ինֆորմացիա, որը պաշտոնական չի, ուրեմն իսկապես չենք կիսվում, չենք տարածում ինֆորմացիա, որը պաշտոնական չի։ Ամբողջ ադրբեջանական մեդիա ռեսուրսը, հա, որը ապակինի վրա աշխատում հիմա, ուղղված է նրան, որ հենց մեր երկրում տարածիներից նավեր, որոնք որ ինչ-որ մի ձև դեպի վատը կտանեն մեր պսիխոլոգիան, մեր ոնց որ ընդհանուր մեզ դեպի վատը տանեն։ Այսինքն, եթե նյութը եկել է հասել է մեզ, այդ հենց այնպես չի հասել մեզ, դա հասել է մեզ նպատակային, ունի կոնկրետ ծառայել, կոնկրետ այլ երկրի շահերի, դրա համար պետք է զերծ մնալ միանշանակ նման լուրերից։ Շատ կարևոր է տեղանքը, երբ որ մարդիկ կան օրինակ Մենակ մի քիչ բարձր կխնդրեմ, դժվար միացնես մի հատ նորից կողմից։ Մարդիկ կան օրինակի համար տարածքների առումով Արցախում են գտնվում, կամ ասենք ինչ-որ սահմանի մոտ են գտնվում ու նկարներ են գցում տեղանքի, դա շատ լուրջ խնդիր
որովհետև հակառակորդը ուղղակիորեն տեսնում է ու իրենք ունեն նաև թիմեր, ովքեր նստած սպասում են նման են գալիս նման նյութեր եւ ուղղակի ոչ են անում ժողովուրդ այդպես բաներ մի արեք, նկարներ չկան, գայթակղությունը մեծ է ինչ-որ մի բան ցույց տալու, եթե նույնիսկ նկարել եք կամ ջնջեք կամ պահեք, որ համացանցում նման բաներ չհայտնվեն, որտեղ դա էլի օգտագործումը մեր դեր։ Այո, չմոռանանք, որ պատերազմական դրությունը, իսկ պատերազմական դրությունը ունի իր կանոնները, որոնցից մեկը ու քիչ կարևոր չի, դա մեդիա դաշտն է, մեդիա մաքուր դաշտ ունենալն է եւ գրագետ լինելն է։ Շատ լավ։ Մինչև մյուս հարցին անցնելը, կուզենամ խոսենք նաեւ եթե ինչ-որ հաջողության պատմություն կամ չգիտեմ, այս ընթացքում որ հասել ենք, հա, նո ասմայի կոնտեքստում կամ առհասարակ մեդիա պատերազմի, եթե ինչ-որ բան կա, որ կուզենանք կիսվել։ Ամենակարևոր հաղթանակներից մեկը նշեմ, որ դա մեդիա գրագիտությունն է, որը արդեն երևում է մեր հայրենակիցների կողմից, մանավանդ Հայաստան համարով, որ իրենք կարողանում են արդեն իրենց հաշիվը ճիշտ կառավարել, անել այն ամենը, ինչ անհրաժեշտ է մեդիա գրագիտության համար եւ չթերվել ուղղակի այդ արտիկլանը, որ նշեց այդ ավելի մի բան։ Հիմա ադրբեջանական կողմը աշխատում է հուսական դաշտի վրա հայրենակիցների։ Օրինակ մի հատ օրինակ բերեմ, որ հանդիպեցին այս քանի օրը ինչ-որ մեկը գրել էր, ես ձեր զինվորին համարը կդիսկավորեմ, այս էլ իմ համարն է, զանգեք, ասեք ինչքան է պետք է դիսկավորեմ, այսինքն սա ինֆորմացիայի արտահոսք է, որ կանխամտածված է, այսինքն եթե դու զանգես տվյալ համարին, անու 10 ինչ-որ տեղեկություններ, ավտոմատ կերպով կհայտնվես դու ծուղակի մեջ։ Ուղղակի ես խնդրում եմ բոլորին, որ զերծ մնան այդպիսի քայլերից եւ նաեւ մի բան հավելեմ։ Հիմա իրենք այդ հուզական դաշտի առումով ասեմ, իրենք նաև աշխատում են հիմա Facebook-ում, Instagram-ում ու տարբեր սոցիալական դաշտերում գովազդների տեղադրում։ Այո, գովազդի մասին։ Սա շատ կարևոր է։ Եթե դուք տեսնում եք գովազդ, որը կասկածելի է թվում, հայկական է կամ մոդ է հակահայկականի, ուղղակի պետք չի քլիկ անել։ Շրջանցեք, ոչ մի գործողություն կատարեք, շրջանցեք։ Դուք այդպիսով, եթե տեսնում եք այդ գովազդը եւ քլիկ եք անում կամ ինչ-որ մեկ գործողություն, հայտնվում եք ծուղակում։ Ուղղակի այսինքն ամեն քլիկի ժամանակ այդ ամեն ինչ ավելի լայն է տարածվում, մարդիկ սկսում են ավելի եւ մենք բարբերաբար մեր խմբերի նաեւ մեր գործընկերների խմբերի միջոցով իրենք մենք տեղեկացնում ենք այն էջերը բարբերաբար տեղեկացնում ենք այն էջերը, որոնք fake են, պետք է ռեպորտ արվի, ուղղակի բլոգավորվի եւ վերան տվյալ սոցհարթակից։ Հետևեք այդ ամենին, պահպանեք բոլոր կանոնները մեծագիտության եւ փորձեք կատարել այն հաջորդական գործողությունները, այն քայլերի հաջորդականությունը, որը միայն կտա հաղթանակ եւ արդյունավետություն։ Զուտ ուղղակի Twitter-ում, չգիտեմ, որևէ սոցիալական ցանցում ակտիվ լինելը, դա դեռ հաջողության դրամական չի։ Եթե պետք է մենք ակտիվ լինենք, պետք է ակտիվ լինենք եւ ակտիվ լինելու հետ մեկտեղ պետք է ճիշտ կատարենք այն ամենը, ինչը անհրաժեշտ է, որովհետեւ վերջնական էֆեկտիվություն եւ վերջնական արդյունք գրանցեն բոլորիս։ Շատ լավ ջան։ Եվ եթե խոսենք անվտանգության մասին, ինչպես պարեն հաշիվները անվտանգ, մի փոքր խոսեցինք email-ի եւ հեռախոսի համարի անով, ինչ ապրենք, որտեղ այս ընթացքում անդադ տեսանք, որ կային ընկերության էջեր, որոնք որ զարթվեցին, այսպես ասած, եւ սկսեցին կերտ ինֆորմացիա, ինչ կար 20-30 հազար հետևորդ ունեցող ու իմ ընկերներից, Facebook-ի ընկերներից մարդիկ կային, որոնք այդ էջի տարածած ոչ հարիր վիդեոները share էին անում որպես իրենց, այսինքն դե հայկական էջը share, այսինքն առանց իմանալու մարդիկ ընկել էին այդ ծուղակը։ Հիմա ինչ խորհուրդներ տանք, տենց շատ ընդհանուր, որովհետև շատ չենք կարողանա մանրամասների մեջ մտնել, ինչ խորհուրդ տանք, որպեսզի ավելի անվտանգ email-ի հասցեա, չգիտեմ, Facebook-ը, Twitter-ը, Instagram-ը մի խոսքով։
իրականում շատ կարևոր դեր ունի այդ մեյլը եւ հեռախոսի համարը, որը վերցված են, քանի որ եթե կա մուտք դեպի ձեր email հեռախոսահամար, ուրեմն կարելի է վերցնել ու անմիջապես փոխել ձեր բոլոր մնացած արխիվների պարոլները եւ անել այն ինչ որ կուզենան անել։ Մենք սովորաբար ասած մենք խնդիր կա մարդիկ իրաց Facebook-ները եւ բաներ two-time authentication եւ այլն ամեն ինչ արվում է, բայց միևնույն ժամանակ Gmail-ում մնում է շատ простой ինչ-որ բան password, որը խնդիր է, իրականում ամենակարևոր բանը դա հենց mail-ն է։ Էլեկտրոնային փոստն է, էլեկտրոնային հասցեը։ Որովհետեւ այնտեղից է գալիս մնացած այդ փոփոխությունները, բայց նաեւ պետք է հետևել ինքը Facebook-ը եւ մնացած բոլոր սոցիալական կայքերը իրանք էլ են շահագրգռված, որովհետեւ դուք լինեք ավելի safe։ Եվ երբ որ մենք ընդգրկում ենք настройկաների մեջ, բոլոր տեղերում այդ confidentiality policy եւ այլն գրած է, նշված է եւ ամեն ինչ ուղղորդվում այնպես, որ ձեր account-ը, ձեր արխիվը հնարավորինս դուք դարձնեք ավելի ապահով։ Պետք է ուղղակի մտնել, նայել, ուսումնասիրել մի քիչ կապել եւ այդ քայլերը անել։ Այսինքն ինչ որ պանիկայի կամ կարիք չկա, մի քանի օր առաջ այնպես բաներ առաջացել, որ ինչ որտեղ քննարկել էին ժողովուրդը, հետո մտածում էին, որ իրենց ինֆորմացիան կվերցնեն, իհարկե դա այդպես շատ ծայրահեղություն է։ Եթե ակտիվ եք, եթե շատ հետևորդներ ունեք կամ օրինակ business edge-ի admin եք, անպայման հավաստիացեք, որ անվտանգության բոլոր ճիշտ կանոններին հետևում եք, որտեղ ինչպես Տիգրանը ասաց, Facebook-ում կա, նշված է Facebook-ի մասին խոսենք, եւ ուղղակի պետք է մի քիչ ավելի շատ այդ մասով տեղեկատվություն, կարևորը նպատակն է, որ լինի նպատակ նման, լինել ավելի անվտանգ այդ հարթակներում, այդ դիրույթներում։ Շատ լավ, իմ հարցերը հիմնականում այսքանն էին եւ եթե ինչ-որ բան կա, որ բաց թողեցինք, արժի ավելացնել, այդ մասով խոսենք եւ եթե հարցեր ունենք մեր հետևողներից, իրենց հարցին հավաք։ Իրականում մեր երկու նպատակն ոնց որ մենք արտակետում ենք, առաջինը որ մենք իրազեկենք հանրությանը, թե ինչպես է պետք գործել ինֆորմացիոն պատերազմի ժամանակ եւ ինչպես պահել մեր արխիվները եւ երկրորդ մասը դա որ ինֆորմացիոն պատերազմը առհասարակ շատ կարեւոր է եւ պետք է մասնակցել, պետք է անտարբեր չլինել։ Կան մարդկանց երկու տեսակ ամեն ինչից, մարդիկ ովքեր սպառում են լուր եւ մարդիկ ովքեր ստեղծում են կամ օգնում են ստեղծված լուրի, որ մենք է բաժանում։ Եվ ես բոլորից ոչ եմ անում, անպայման մի մնացեք, ուղղակի հեռախոսի մեջ ժամանակահատվածները փոխարեն, որպես ժամանց միացեք մեր խմբին կամ այլ ուրիշ խմբերին եւ ձեր փոքր sense ասած ներդրումը իրականում բավականին մեծ ներդրում է, որովհետեւ նպատակին կարելի է հասնել, երբ որ մենք աշխատում ենք միասին։ Մեկ էլ ես կուզեի ուղղակի մեր պետության page-ը ցույց տայի, որ մենք link կտեղադրենք։ Մենք link-երը ամբողջությամբ կտեղադրենք։ Տիգրան ջան, ավելին ասեմ, Star Media-ում ունենք առանձին հատված եւ տեղեկացված կոչվում, որտեղ որ բոլոր խմբերի նմանատիպ խմբերի, նույնիսկ այն հետաքրքիր պատկերները, ֆոտոները, վիժուալները, որոնք ես ընթացքում տարբեր կազմակերպություններ ստեղծում էին, այդ են տեղադրել, այսինքն այդ բոլոր ռեսուրսները անպայման տեղադրենք մեր էջում եւ հասանելի կլինի, որպեսզի մարդիկ հետևեն անպայման, այդ շատ կարեւոր է։ Իսկ մենք միանշանակ հաղթել ենք։ Այո, այդ կասկած չկա, փառք մեր զինվորներին, փառք մեր բանակին, մենք էլ ուղղակի մի հատ փոքր մասնիկն ենք, ասենք ասած ինֆորմացիա դաշտում, որը որ իր ապահովականանում ու երբ որ ասենք ասած գործարարի դրան որ մենք մեդիա պայքարից ծրկի պետք է ասել ուրիշ, ես վստահ եմ, որ մենք ազգովի ես այն ուղղակի հրապարակում ավտո երթ տեսա, ես հասկացա, որ Այդ մարդիկ այն դրսում կանգնած ինչ-որ մի քիչ պատերազմական, այս ավտոները որ ասենց անցան դրոշներով ոնց այս մարդիկ զգացի որ իրենց ներերին իսկականին ժպիտ կա, ու մենք իսկականից ասենց միացած զգացողություն կա, որ մենք մի բրուցք ենք, որ իսկապես այնպես է, էլի, ու մենք պատմության ընթացքում միշտ ապացուցել ենք, որ երբ որ պետք կա, մենք կարող ենք անել այն ինչը որ կարող ենք անել առայժմ։ Այո, շատ լավ, ապրճան Դիգանի խոսքը շարունակի, բոլորս մոքինում է հիասթափություն, բայց ես ցանկանում եմ բոլորին, որ այդ հիասթափությունը լինի ժամանակավոր։ Այո, ուղղակի հիմա բոլորս այդ ծանր ժամանակաշրջան ենք։
բայց նույնիսկ ինչպես արդեն դուք նշեցիք, փոքր ներդրում ծառայի օգուտ հայրենիքի եւ օգուտ հայրենիքի բարգավաճման, բարելավման եւ անկասկած հաղթելու են, լինի դա մեդիա դաշտում, լինի դա գրքի դաշտում, լինի ցանկացած ինչ-որ ասպարեզում։ Ուղղակի պետք է, ինչպես մեր հայտնի մեծերից դեր են ասում, մեկ ազգ, մեկ ընտանիք կամ մեկ ժողովուրդ, մեկ ընտանիք եւ այս բանաձևով մենք շարժվելու ենք ու տարիներ հետո էլ ապագայում էլ հայ ազգը պետք է շարժվի, որովհետեւ սա հաջողության հասնելու վերաբերյալներից համաձայն եմ Արտակ ջան, եթե ընդհանուր առմամբ ամփոփենք, թե ինֆորմացիան, որը որ տրվեց, բավականին խտացված, այնց շատ կարևոր թեմաների մասին, շատ ընդհանուր ու ամփոփ խոսեցինք, այն մարդիկ, ովքեր որ չէին մասնակցում մեդիա պատերազմի մեջ, ինչ-որ ձևով ներառված չէին, բայց այսօր առաջին անգամ լսեցին եւ հետաքրքրվեցին, անպայման խորհուրդ կտամ հետեւել, մենք կիսվենք ձեզ հետ այն ռեսուրսներով, որը ձեզ կօգնի ավելի ակտիվ եւ ավելի դրագետ գործունեություն ծավալել։ Նրանք, ովքեր որ շատ ակտիվորեն այս ընթացքում ներգրաված են եղել, էլի շնորհակալություն հայտնում, անպայման շատ կարևոր է հիշել, որ մեր բոլորի պարտքն է։ Մենք բոլորս ինչ-որ պարտք ունենք մեր հայրենիքի հանդեպ, եթե մարտի դաշտում ենք, մարտի դաշտում ենք, եթե մեդիա դաշտում ենք, մեդիա դաշտում ենք, եթե թիկունքում ենք ու կարևոր ֆունկցիա ենք կատարում, դրա համար իսկապես անտարբերությունը այս իմաստում ամենալավ բանը, որ կարող է լինի, եւ խորհուրդների առումով կուզենամ ընդհանուր ուղղակի ամփոփել, բոլոր հարթակների մասով, եւ Լազարյան ջան, եթե չունենք հարցեր, ավարտենք արդեն։ Ուրեմն նախ պետք է հասկանալ, թե եթե չեք այս բանի ներգրաված չեք, որևէ հարթակում ակտիվորեն, պետք է հասկանալ, որ հարթակից եք ավելի շատ սովորաբար օգտվում, եթե դա Facebook-ն է, Instagram-ն է, Instagram-ն է, եթե օրինակ իմ նման Twitter-ից շատ չեք օգտվել նախկինում, բայց հիմա գտնում եք, որ դուք այնտեղ ավելի պետք եք, ուրեմն եկեք Twitter, կարևոր է միշտ յուրաքանչյուր հարթակ ունի իր կանոնները, եթե Twitter-ում օրինակ 2 հեշթեգներ է, իսկ Instagram-ում մինչև 10-ը, ապա պետք է այդ մասով հետևել։ Ստեղծել են խմբեր, որոնցից մեկը նաև Ասման է, որոնք որ ուղղորդում են օգտատերին, անպայման ընդգրկվեք այդ խմբերում, եթե կարիք ունեք։ Post արեք շատ դրա մասին չխոսացինք, բայց վիդեո, նկար, այդ կոնտենտը շատ ավելի շատ է տեսանելիություն ապահովում եւ իհարկե post արեք հայամետ post-ների տակ, եթե ինչ-որ մեկը մեր մասին խոսացել է, անպայման շնորհակալություն պետք հայտնել, կլինի դա ժուրնալիստ, կլինի քաղաքական գործիչ, որովհետեւ մարդը բարձրացել է ամբիոն, իսկ ես բանում Twitter-ը կամ Facebook-ը ինչ պակաս ամբիոն են, անպայման պետք է շնորհակալություն։ Լինենք մենք գրագետ, մեդիա դաշտում չթողնենք, որպեսզի հակառակորդը կեղծ լուրերի, ապա տեղեկատվության տեսանկյունից միջոցով մեր հուզական դաշտի գրավաստի, մեր միջոցով մանիպուլյացիաներ անի լինենք, այդ առումով շատ զգոն, 2-3 անգամ ստուգենք ինֆորմացիան եւ դրա աղբյուրը տարածելուց առաջ, այդ շատ կարևոր է, ինչքան այն գայթակղիչ չի թվում, ինչ-որ մի բանից, ինչ-որ լավ նորություն կիսվելը, անպայման սպասեք, տեսեք, արդյոք պաշտոնական աղբյուրներից գալիս են։ Ինչպես արդեն նշեցի, Ստատմեդիայում մենք առանձնացրել ենք հատուկ հատված, որտեղ որ տալիս ենք այդ ինֆորմացիան, ում հետևել, ինչ աղբյուրների հետևել, որպեսզի տեղեկացված լինեն, անպայման նաև կարծում եմ այսքանը, եթե ես ամփոփելու տեսանկյունից եւ նաեւ հաշիվների ձեր էլեկտրոնային փոստը կլինի, social media-ի, սոցմեդիայի հաշիվների կլինի, անպայման տրամադրեք հեռախոսի համար եւ միացրեք 2FA, two-factor authentication եւ մակարդակ վալիդացիայի ոնց որ հնարավորությունը, որպեսզի էջերը նույնպես պաշտպանեն։ Ես մի բան կուզեի ավելացնել, դա շատ կարևոր մի բան, պետք է մենք ինքներս մեզ ամենը հարցանք, ինչ ենք անում մենք համակարգի։ Ես կուզեի ասել, որ մենք բացի social media առողից նաև տարբեր այլ գործունեություն ենք անում, ոչ ենք անում, որ էլի միանալ մեզ, օրինակի համար հոմոնիտար օգնության գործում մենք բավականին մեծ գործ ենք անում, փորձում ենք համստեղ արցախցիներին մտնենք ամեն
հնարավորինս բանակին ինչ-որ ձև կարգապահական լինենք, եւ մենք ունենք մարդկանց, մենք ինքներս բավական շատ ենք, բայց այստեղ հասկանալի շատ անելու բան կա ու բոլորիդ ոչ եմ անում, ուղղակի դուք ձեզ հարցրեք ինչ եմ անում ես, որովհետեւ ամեն մեկից պարտվում է ինչ-որ մի բան անել, ու անել են ինչ որ մենք կարող ամենալավ։ Շատ լավ ջան, Տիգրան ջան, կներեք։ Երբ ես քանով ամփոփենք, քանի որ հարցեր չունենք, սա թեմը միշտ բաց է, եթե ունենանք հարցեր, հետո կարող եք ուղղել եւ մենք ուրախ կլինենք նաեւ այս հարցով օգտակար լինենք։ Շատ շնորհակալություն ձեր ժամանակի համար, ձեզ շնորհակալություն Աստղ ջան, Տիգրան ջան, հաջողություն։